Բարև բոլորին, այսօր մարտի 1-ն է, գարնանային առաջին օրը։ Եվ իհարկե, լուսնային 21-րդ օրն է, որը կլինի 1 ամբողջ օր։ Այսօրվա քարերն են ավենտուրինը և օբսիդիան, իսկ գույները՝ կապույտը, բաց կապույտը և կանաչը։ Օրվա կարգախոսը դա ստեղծումն է և փոխշահավետ համագործակցությունը։ Օրվա խորհրդանիշն է ձի, ձիերի երամակ, կարգ։ Լուսնային 21-րդ օրը ամենաակտիվ օրերից մեկն է։ Իրադարձությունները կզարգանան ձիու վազքի տեմպերով։ Այսօրն անգամ կարգախոս ունի, շարժումը կյանք է։ Համարձակորեն գնացեք դեպի ապագա։ Անցյալում թողնելով վախերն ու կասկածները։ Կլինեք ուրախ, լավատես և էներգիայով լի։ Օրը ամենահարմարն է տոների և զվարճանքի համար, հատկապես մրցակցության հետ կապված ցանկացած սպորտային տոների համար։ Շատ լավ է այսօրը ցանկացած նոր գործ սկսել, հատկապես աշխատանքի ընդունվելու և երկար ճանապարհորդությունների մեկնելու համար։ Ցանկացած զանգվածային միջոցառում շատ հաջող կստացվի։ Հանրահավաքներ, հանդիպումներ, ցանկացած համատեղ գործունեություն, զանգվածային հանդիսություններ և տոներ։ Այսօրը հարկավոր չէ միայնակ մնալ։ Օրը հաջող է նոր ծանոթությունների համար։ Այսօրը առավել քան երբևէ ճիշտ պահն է զգացմունքները խոստովանելու համար։ Լուսնային 21-րդ օրը հաջողության հասնելու համար պետք է լինել շատ ազնիվ, հատկապես ինքներդ ձեզ հետ, չշեղվել արդարության սկզբունքներից նույնիսկ մանրուքներում։ Այսօրվա մտածված ամեն ինչ արագ կիրականանա, բոլոր խոչընդոտները կհաղթահարվեն։ 21-րդ լուսնային օրը հիվանդությունները վտանգավոր չեն, ամենաբարենպաստ ժամանակն է նրանց համար, ովքեր ցանկանում են ազատվել ծխախոտից և ալկոհոլից կախվածությունից։ 21-րդ լուսնային օրը խոցելի են լյարդը և արյունաստեղծ օրգանները, ինչպես նաև խոցելի են որովայնը և կոնքերը։ Պետք է ուտել այնպիսի մթերք, որոնք բարձրացնում են հեմոգլոբինը։ Ֆիզիկական ակտիվությունն այսօր թույլատրելի է, որքան կարող եք շատ մարզվեք։ Հղիություն. Այսօրը բեղմնավորված մարդիկ կլինեն պայքարող։ 21-րդ լուսնային օրը ծնված մարդիկ կարող են չափազանց հպարտ լինել կամ կարող են դառնալ ազնիվ ասպետներ, առանց վախի և նախատինքների։ Միշտ պատրաստ պաշտպանել թույլերին, օգնության հասնել անպաշտպաններին։ Բայց թե առաջին, թե երկրորդ տարբերակում այս մարդիկ աշխատասեր են և արդյունավետ։ Ծնողների, ընկերների, սիրելիների, գործընկերների հետ հարաբերություններում միշտ զսպված են լինում։ 21-րդ լուսնային օրը ծնվածներին բնորոշ են համբերությունն ու աշխատասիրությունը։ Թույլ մի տվեք, որ հպարտությունը տիրի ձեր մտքերին, որպեսզի չվերածվեք կարիերիստի, ով անցնում է մարդկանց գլխի վրայով և վստահ է, որ նպատակն արդարացնում է միջոցները։ 21-րդ օրվա ծնվածները լավագույն մարդիկ են, արդարության համար պայքարողներ, հոգով մաքուր, ազնիվ, հավատարիմ և նվիրված։ Սանրվածք։ Այսօրվա սանրվածքը կլուծի նյութական և առողջական խնդիրները։ Եթե ունեք ֆինանսական կամ առողջական խնդիրներ, ապա այսօրը գոնե մի քանի մաս կտրեք և ամեն ինչ կորոշվի այնպես, ինչպես ձեզ անհրաժեշտ է։ Մազերի ներկում։ Մազերը ներկելով ձեր շուրջ կգրավեք վառ մարդկանց և կլինեք լավատես։ Ոչ բոլորն են ցանկանում վերածվել շիկահերների, սակայն եթե այդ երանգ ներկեք, ապա մարդիկ մագնիսի նման կձգվեն դեպի ձեզ։ Նոր մտերիմ ծանոթություններ կունենաք, հիանալի, վստահելի գործնական գործընկերներ, հնարավոր են ռոմանտիկ հարաբերություններ։ Կարմիր երանգներով ներկելը ձեզ լավատեսություն կբերի և ավելի հեշտ կզգաք ձախողման վտանգը։ Բիզնես և աշխատանք։ Լավագույն օրն է նրանց համար, ովքեր աշխատանք են փնտրում։ Այսօրը դուք պետք է ուղարկեք ռեզյումեներ և անցկացնեք հարցազրույցներ։ Շատ լավ է 21-րդ լուսնային օրը նոր աշխատանքի անցնելու համար, քանի որ դա գրեթե երաշխիք է, որ դուք երկար կմնաք այս աշխատավայրում և հաջողության կհասնեք։ Հաջող կլինի ոչ միայն աշխատանքի փոփոխությունը, այլև պաշտոնի փոփոխությունը, անգամ մասնագիտության փոփոխությունը։ Շատ լավ օր է ճամփորդելու համար։ Այսօրը սկսված ստեղծագործական նախագծերը կլինեն հաջողությամբ։ Հաջող կլինեն լուսնային 21-րդ օրը մեկնարկած գործողումները, օգտագործելով ցամաքային տրանսպորտը։ Բարենպաստ օրը ձեռներեցության, պայմանագրերի և արգուվաճարքի գործարքների կնքման, առևտրի և պահածոներով արտադրանք պատրաստելու համար։
Հաջողությունն ու ճանաչումը կուղեկցեն ցուցահանդեսների, համերգների, արվեստագետների հետ հանդիպումների, ցանկացած մշակութային իրադարձությունների կազմակերպիչներին։ Կարող եք տեղափոխվել այլ աշխատանքի, փոխել բնակարանը կամ գրասենյակը, գնալ նավարկության կամ գործուղման, նաև ճամփորդել։ Լավագույն օրն է աշխատանք փնտրողների համար։ Նաև այսօր կփակի իր բոլոր պարտքերը, գումարային հաջողություն կունենա։ Սատուրնի էներգիան շատ խնայող է, և այն թույլ չի տա գումար վատնել ավելորդ և ոչ գործնական բաների վրա։ Երբ կորոշեն յուրահատուկ մեքենա արտադրել, օրինակ թռչող կամ ժամանակի մեքենա, ապա դրանք վերջապես կհորինեն հենց 21-րդ լուսնային օրը։ Անձնական կյանք, անցյալին հրաժեշտի օրը, կարող եք ազատվել հնացած զգացմունքներից, ոչ մի դեպքում տանը մի նստեք, հատկապես մենակ։ Գնացեք թատրոն, համերգ, թանգարան, փառատոն, մի խոսքով մի տեղ, որտեղ շատ մարդիկ կան և ինչ-որ բան է տեղի ունենում։ Հիանալի օր է հարսանիքի համար, եթե երիտասարդ եք և էներգիայով լի։ Ամուսնության գրանցման համար ավելի լավ օր չկա։ Եթե վիճակախաղի տոմս գնելու անհրաժեշտություն եք զգում, ապա անպայման պետք է այն գնել, մեծ է հավանականությունը, որ այն կարող է շահերով լինել։ Ուշադիր լսեք ինքները ձեզ, ձեր ներքին ձայնին։ Խորհուրդ է տրվում կատարել բարի գործեր, ինչպիսիք են նվիրատվությունները, այցելությունները, մանկատներ և այլն։ Այս օրերին իրականացվում են մաքրման տարբեր պրակտիկաներ և ծեսեր։ Կա այնպիսի հրաշալի ծես, ինչպիսին է քամուց մաքրումը։ Դիմացեք քամուն և թույլ տվեք, որ այն փչի ձեզ վրա։ Բոլոր վրդովմունքները, վշտերը, անհաջողությունները քամին կտանի։ Երազները նշանակություն չունեն, ոմանք կարող են իրականանալ։ Մանիկյուր կամ պեդիկյուր, ավելի լավ է հետաձգել։ 21-րդ լուսնային օրվա ակտիվ օրգանը դա լյարդն է, փորձեք չծանրաբեռնել այն։ Կարող եք գործուղման կամ ճանապարհորդության գնալ, բայց միայն գնացքով կամ մեքենայով։ Այսօրը բարենպաստ է առևտրով զբաղվելու համար։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ստեղծագործական գաղափարներ, ուղեղի աշխատանք, կոլեկտիվ միջոցառումներ, նոր ծանոթություններ և ֆինանսական գործառնություններ, դրանք կարող եք անել։ Ինչից պետք է խուսափել, օրն անցկացնել միայնակ, ֆիզիկապես քրտնաջան աշխատանք, նաև պարտք տալը, այսինքն պարտքով գումար տալը ավելի շատ։ Եվ իհարկե այսօր ուրբաթ օր է, Վեներայի օրը։ Վեներայի հովանավորությունը ուրբաթ օրը լցնում է հաճելի տպավորություններով և հույզերով։ Բայց այս մոլորակի ազդեցությունը կարող է լինել և դրական, և բացասական, կախված նրանից, թե ինչպես ենք մենք օգտագործում և կառավարում այդ էներգիան։ Այսօր լավ կլինի, որ նվիրեք ձեր ընտանիքին, ընկերների հետ հանդիպմանը։ Օրվա բացասական էներգիան, դա ուրբաթ օրը, կայացված որոշումները հաճախ կարող են ենթարկվել այլ մարդկանց ազդեցությունը։ Այսօր չպետք է շատ խորասուզվեք զգացմունքների մեջ, քանի որ կապը կարող եք կորցնել իրականության հետ։ Եվ եթե չեք ցանկանում շատ գումարներ վատնել, ծախսել, ապա այսօր քիչ գումար վերցեք ձեզ հետ, որովհետև մեծ գումարներ ծախսելու վտանգ կա։ Այսքանը, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։